Առաջիկա 1 տարվա ընթացքում Զանգեզուրում կկատարվեն այնպիսի ներդրումներ, որոնք կարող են բնապահպանական իրավիճակ փոխել, կկառուցվի նոր գործարան, որը կվերամշակի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի փոչամբարներում կուտակված արտադրական լցակույտերը։ Դրանք 300 միլիոն տոննա են եւ տարեկան ավելանում են եւս 18-ից 20 միլիոնով։ Կառավարությունը հաստատեց լցակույտերի կառավարման ներդրումային ծրագիր օրենքի նախագիծը եւ ուղարկեց խորհրդարանի քննարկմանը։ Օրենքի ընդունվել ուժի մեջ մտնելուց հետո կվերամշակվեն փոչամբարներում կուտակված արտադրական լցակույտերը։ Առաջին փուլում կարող եմ ձեզ ասել, որ ենթադրվում է 10 լրացուցիչ 1 գործարան կառուցել, մոտավորապես ներդրումման ծավալ այդ լրացուցիչ գործարանի 70 միլիոն դոլար է, եւ նա ենթադրում են, որ կկարողանա արտադրել տարեկան 10,000 տոննա, հիմքում ընդունելով ապակետել հումքը, որը ստանալու են լցակույտից, արտադրել 6,000 տոննա ջերմամեկուսիչ փաթեթավորում, 2000 տոննա կարկտապաշտպան ցանցեր եւ 2000 տոննա շինարարական ամրան։ Կառավարության նիստում վարչապետ Հովիկ Աբրամյան նորակարգային հարցերից բացի մի քանի այլ խնդրի անդրադարձավ։ Դժգոհ է գերատեսչությունների ծրագրերի իրականացման գրասենյակների աշխատանքից, ավելի պարզ նրանց ղեկավարների։ Այս գրասենյակներն են իրականացնում միլիարդների հասնող ներդրումային ծրագրերը։ Այստեղ շրջանառվող գումարը շատ է, աշխատավարձը բարձր, փողերը թեև ճիշտ չեն ծախսվում, բայց լավ են ծախսվում։ Օրեր առաջ վարչապետի մոտ տեղի ունեցել Ցիգերի այս տարվա առաջին եռամսյակի գործունեության հաշվետվությունների վերաբերյալ քննարկում ու վարչապետը հրահանգել է զերծ մնալ կոռուպցիոն դրսևորումներից։ Հստակույնս զգուշացել եմ Ցիգերի ղեկավարներին զերծ մնալու կոռուպցիոն ցանկացած դրսևորումներից։ Հակառակ դեպքում ոչ միայն կազատվենք նմանատիպ պաշտոնյաներից, այլ անձամբ հետամուտ կգրեմ օրենքի ամբողջ խստությամբ վերջիններիս պատասխանության ենթարկելու հարցում։ Այս գործընթացներում հրապարականության ապահովումը անհրաժեշտություն է։ Ի վերջո, քաղաքացին, հասարակությունը պետք է իմանա, թե որտեղ եւ ինչպես են ծախսվում ներգրավող ֆինանսական միջոցները։ Վարչապետի հաջորդ հանձնարարականը Սիրիայի երեխաների մասին էր։ Կառավարությունը, իշխանությունները պատրաստ են պաշտպան ձևով ընդունել եւ անհրաժեշտ պայմաններ ստեղծել Հալեպից Հայաստան տեղափոխող երեխաների եւ դպրոցականների համար։ Կառավարությունը ցանկանում է, որ երկրում կրկին լինեն վաստակավոր շինարարներ։ Այս կոչմանը ժամանակին արժանանում էին լավագույն մասնագետները։ Քաղաքաշինության նախարարի զեկուցած օրինագծով առաջարկվում է վերականգնել վաստակավոր շինարարի նախկինում եղած կոչումը։ Պետական պարգևների ու պարտավոր կոչումների մասին օրենքում այդ փոփոխության նախագիծը նույնպես կուղարկվի ազգային ժողովի հաստատմանը։ Աննա Դավթյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։